Шарли Кристаллайн Амов Джуж Патмаканах Пюриц. Բարև ձեզ, ես եմ Անժելա Թովմասյանը, մենք խոսում ենք Հայլու հակառակ կողմից, այսօր իմ հյուրն է Արցախի ազգային ժողովի պատգամավոր Արդարություն խմբակցության անդամ Մետաքսե Հակոբյանը։ Բարև ձեզ, տիկին Մետաքսե։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Շատ ծանր օրեր ենք ապրում, ես հիմա երևի ճիշտ չի ասել Արցախահայությունը, Հայաստանի հայությունը, ես կարծում եմ ողջ հայությունը։ Անգամ կարելի ասել ողբերգական օրեր ենք ապրում, որովհետև հայրենազրկման առջև են կանգնած մենք բոլորս։ Ես բազմիցս ասել եմ, որ Արցախը ուղղել է մեր թիկունքը, մեր մեջքը, որովհետև Արցախը եղել է մեր հպարտությունը, Արցախը եղել է մեր ուժը, մենք էներգիա ենք ստացել Շուշից, և այսօր մի գրչի հարվածով ապաշնոր քաղաքականության հետևանքով եկել կանգնել ենք այս հանգրվանին, բայց այսպես ասեմ, հայության վերջին ճիգերն է ինչ որ բան փրկելու։ Ես ճիշտ ասած, այսպեսի մի սովորություն ունեմ, երբեմն սկսում եմ վերջից, ուզում եմ սկսել վերջից։ Օրինակ, վարչապետի տիկինը, վարչապետը ասում են, ինչ է պատահել, եկեք ապրել Արցախում։ Դուք ապրում եք Ստեփանակերտում, հիմա մեկն է ձեր ամուսինը, ես գիտեմ, որ ընտեղ է, դուք էլ չեք գալիս, միջև վերջին օրերը մի երկու օր առաջ էի, որ եկել եք Երևան, պատրաստ եք գնալ ապրել Արցախ, որտեղ, ինչ հնարավորություն կա, թե չէ, թե այսպես ասեմ, մեծ այլանդակ այլասերված թատրոնը շարունակվում է։ Թատրոնը, ինչպես նշեցիք, իհարկե սկսվել է ոչ թե սեպտեմբերի 27-ից, թատրոնը սկսվել է մոտ 2.5 տարի առաջ, երբ որ մեր ժողովուրդը, չգիտես ինչու, որոշեց, որ ուզում է դառնալ հանդիսատես այդ թատրոնի, և դարձանք ակամայից նաև մենք, չնայած որ գիտակցելով, որ պատերազմը սկսվել է ոչ թե սեպտեմբերի 27-ին, այլ 2.5 տարի առաջ։ Մենք հստակ այն մարդիկ, ովքեր սթափ էին գիտակցում, չէին տրվում էմոցիաներին, հասկացան, որ 2.5 տարի առաջ սկսվեց պատերազմ։ Եվ այս պատերազմը, եթե ունենք այսպիսի իշխանություն, միանշանակ մենք տանուլ ենք տալու, որովհետև հայտնի վերելակային բանակցությունը բոլորս ենք հիշում, և երևի թե այսօր շատերը Վիտալի Բալասանյանը առաջին պարզ ասում էր, որ ասում էր, և ես համոզված եմ, որ այս օրերին շատերն են հետ գնում ու հիշում այդ օրերը, երբ որ Վիտալի Բալասանյանը ասում էր, որ ժողովուրդ վերելակում ստորագրվել է, և այսօր բոլորս դրա ականատեսներն ենք, ուղղակի պիտի պատերազմ լիներ, այսքան զոհեր լինեին, որպեսզի արդարացված լիներ, հա, վերելակում ստորագրածը։ Սա, գիտեք, սա աղետ է, սա աղետ են խոսքը չի, ես բազմիցս այս օրերին անընդհատ նշում եմ, որ հայոց պատմության մեջ մենք չենք ունեցել թագավոր, որը իր հայրենիքը վաճառել է։ Բանալիներ հանձնող դավաճանները ունեցել են, Կարսի, Անի… Հա, բայց որ մի ամբողջ հայրենիք վերցնի ուղղակի տա Թշնամուն, չի եղել այդպիսի բան, եղել է պալատական հեղաշրջումներ, եղել է հակառակը, թագավորին են դավաճանել, բայց որ թագավորը վերցնի ու մի ամբողջ հայրենիք ուղղակի նվիրի Թշնամուն, և դեռ այսքան զոհերի արյունից հետո, սա մեր պատմության մեջ առաջին դեպքն է։ Եվ երբ որ ես ամսի 8-ին ստիպված էի գալ Հայաստան, որպիսի հասկանալով, որ արդեն վերջ, այնտեղ այս պահին անելիք չկա, պետք է գալ ու փորձել այստեղից ինչ-որ մի բան անել, որտեղ մենք 44 օր նստած Ստեփանակերտում ամեն վարկյան սպասում էինք, որ այստեղից պիտի լուր լսենք, այստեղից դեռևս հույս կա դիվանագիտական կարգավորումներ անելու, բայց տեսանք, որ ոչ, և գիտեք, բազմիցս այդ պատերազմի օրերին էլ եմ նշել, որ ցանկացած վատ բանակցություն ավելի լավ է, քան պատերազմը։ Նույնիսկ վատ բանակցային գործընթաց չկար արդեն, բացարձակ չկար, և սա այն ամենի արդյունքն էր, որ 2.5 տարի շարունակ Փաշինյանը անընդհատ ասում էր, որ չի եղել բանակցություններ, ես եկել եմ զրոյից սկսելու, կամ եղել է, վատն է եղել, կամ փորձում են համեմատել 16 թվականը ու հիմա, 16 թվականի, այո, ռազմաքաղաքական ուժերը կարողացան կանգնեցնել այդ պատերազմը, նույն տիպի պատերազմեր լայնամասշտաբ, այո, և կարողացան կանգնեցնել, և եթե որևէ մեկը հիմա փորձում է դա հակառակը ասել, ուղղակի ինքը երևի իրավիճակին չի
տիրապետում, պարզապես, մենք ենք ենտեղ ապրել, մենք ապրում ենք առ այսօր և մեզանից լավ ոչ մեկ չգիտի։ Ինչ առանգություն է ստացել, դուք արցախցի եք, ինչ առանգություն է ստացել Նիկոլ Փաշինյանը, տեսական հաջողությունները, չգիտեմ, ինչ ծաղկումը, ժամերի ընթացքում կատարվող բարգավաճումն ու զարգացումը Արցախի։ Եվ դա մենք տեսնում էինք ամեն վարկյան։ Եվ գնալով գիտեք հասկանում էինք, որ եթե մենք ունենում ենք ճիշտ տարված այդ բանակցային թելը շարունակող, ուրեմն մենք գալու ենք հասնենք մի օր մի պահի, որ այո, Արցախը ճանաչվելու է նաև աշխարհի կողմից։ Հասկանում էինք, որ դա չի լինելու օրերի ամիսների, այո, կայացած պետություն, միանշանակ։ Մենք ունեինք Արցախ, որտեղ մարդիկ վերադառնում էին, որտեղ մարդիկ բնակարաններ էին գնում և Ստեփանակերտում ավելի թանկ արժեր։ Կան Երևանում, այո, եւ երբ որ մենք ժամանակին եւս ուզում էինք բնակարան գնել, նաեւ բնակարան գտնելն էր պրոբլեմը Ստեփանակերտում։ Այսինքն նաեւ այդ խնդիրը կար, երբ որ այստեղ Երևանում շենքի կեսը երևի վաճառվում է յուրաքանչյուր շենքում։ Մենք այդպիսի ժառանգություն է տվել, այո, Արցախցին, տվել Փաշինյանին ցավոք սրտի, բայց Փաշինյանը հենց առաջորդը կարծես բոլորիս հիշողությունը թարմ է, որ ասեց, ես չեմ բանակցելու Արցախի ժողովրդի անունից, ինձ Արցախի ժողովուրդը չի ընտրել, այո, մենք չէինք ընտրել և բացարձակ ցանկություն չունեինք, ինքը ուներ այնտեղ միայն իր սրտի թեկնածու Արայիկ Հարությունյանին, որը բազմաթիվ շոուներ էր անում ժամանակի ընթացքում, այդ հազար հոգով նույնիսկ Երևան գալը, այո, աջակցել է, երբ որ մենք քաղաքական ինչ-որ վաղուց պլանավորված բան է եղել Տիկին Հակոբյան, հիմա այսպես նայում եք, այդ ինչ առավոտչու ձարտնեց Արայիկ Հարությունյանը և հասկացա, որ պիտի շարասյուն բերի Նիկոլ Փաշինյան, ուղղակի այդ վաղուց, ամիսներ առաջ պայմանավորվել են, գտել են մեկին այստեղ, գտել են մեկին Արցախում, գիտեք այս տարիների ընթացքում ծրագրի, չգիտեմ ինչպեսի ծրագրի, շղթայի տարիների ընթացքում, այս 2.5 տարվա ընթացքում ես մի բան եմ հասկացել, նաև դրանից առաջել ճանաչելով ավելի լավ Արայիկ Հարությունյանին, հասկացել եմ, որ պիտի շատ խորը մենք ուղղակի չդիտարկեինք այդ ամենը, մենք շատ խորը դիտարկեցինք նույն Փաշինյանին, ինքը շատ ավելի մակերեսային էր, քան մենք տեսնում էինք իրեն, դա շատ վատ բեմականացում էր, որ իրենք անում էին, պարզապես երևի առ այսօր էլ մեր ժողովուրդը միշտ լավատես է, հա, դա հայի բնավորությունն է, երեք մարդիկ կային նույնիսկ ազատության հրապարակում, որ մոտենում էին, ինձ ասում էին, հանգիստ, մի վախեցի, Շուշին մերն է, կան դեռևս այդպիսի մարդիկ, ես էլ ոստիկանների հետ խոսում էի, ասում է, չի ով ասել Արցախը հանձնել է, ուրեմն արդեն այնտեղ ադրբեջանցիները գալիս բնակվում են, խաղաղապահները լցվել են, չգիտեմ, երկու օր շարունակ նամազ են անում Շուշիում, երկու օր շարունակ Շուշիում նամազ է արվում, բայց մերոնք ասում են, որ չի Շուշին տրված չի, սուտը շարունակվում է և 44 օր, երբ որ դու ինքդ ապրում ես մի վայրում, որտեղ անընդհատ ռմբակոծվում է և այդ ընթացքում ռմբակոծությունների առանցքում փորձում ես ինչ-որ մի լուրի տեղեկանալ, մտնում ես, հա, համացանցում տեսնում ես, որ նույն այդ տեղեկատվությունը տվողը, օրինակ Արծրուն Հովանիսյանը, գրում է, որ մենք ոչ թե հաղթում ենք կամ հաղթելու ենք, լավ գոնե, այլ հաղթել ենք։ Բայց եթե երբ որ ասում էին նահանջը դեռ պարտություն չի, հանձնվելը դեռ պարտություն չի, պարշի, որ արդեն սա ինչ-որ ազդակներ էր, որ հասկացեք, մենք ընտանում ենք տանուլ տալը, բան չի, այսինքն մենք տանուլ ենք տվել և դա մի օր ուղղակի պիտի թղթի վրա արձանագրվի, բայց դուք չասեցիք, հիմա որ ձեզ ասում են եկեք Արցախ ապրեք, որտեղ եք ապրել, ինչ է նշանակում։ Այ տեսեք, իրենք ասում են եկեք Արցախ ապրեք, այդ հարցերը բազմիցս տրվել է, ես բազմաթիվ անգամ եմ տալիս հիմա, ունենք 12,000 մոտ քառակուսի մետր Արցախ, այս պահին փաստացի մոտ 2,000 քառակուսի մետր Արցախ և ունենք 150,000 արցախահայություն, արդեն ստիպված ենք ասել արցախահայություն, Հայաստանում բնակվող այդ, ինձ շատ հետաքրքիր է, ես հիմա այստեղից հարց եմ տալիս նույն Փաշինյանին և Հարությունյան Արայիկին, հետաքրքիր 150,000-ին եթե դուք համոզելու եք, իհարկե չեն գնալու, եթե դուք համոզելու եք, որ գան Արցախ, 2000 քառակուսի վրա ոնց են ապրելու, դուք ունեք այսօր գործող դպրոցներ, դուք ունեք բուհեր, դուք ունեք ենթակառուցվածքեր, առ այսօր Ստեփանակերտում հոսանք չկա, ջուր չկա, գազ չկա, կապ չկա նորմալ, մարդիկ 4-5 երեխայով, 7 երեխայով, լավ, վեր են կենում, հետ են գնում Արցախ,
որտեղ են ապրելու, Հադրութեցին որտեղ է ապրելու, Շահումյանի բնակիչը որտեղ է ապրելու, Շուշեցին որտեղ է ապրելու, երբ որ իրենք հստակ կոնկրետ հասցեները կտան, ես խոսք եմ տալիս աջակցեմ ու այդ մարդկանց տանեմ հետ։ Եթե անվտանգությունը կապավեն, Արցախում յուղը շատ լավ դիտի գյուղերի դիրքերը։ Մի գյուղը մյուսից ինչ դիրքի վրա է, ինչ հեռավորության վրա է։ Եթե դուք ասում եք, որ դեռևս կարգավիճակ տրված չի նույնիսկ Շահումյանի շրջանին կամ Շուշիին, և իհարկե Նիկոլը ինքը շատ խաղաղասեր է ճակերտների մեջ, և ինքը պատրաստ է Թուրքի հետ ապրելու, և ինքը առաջարկում է այսօր Արցախցուն գնալ և Թուրքի հետ ապրելու, ասելով, որ խաղապահները լինելու են ողջ տարածքում Արցախի, բայց այն մասը, որը արդեն փաստաթղթով տրված է Թուրքին, գոնե պատկերացնում են, ինքը գոնե Նիկոլ է եղել այդ տարածքներում, պատկերացնում է գյուղերի հեռավորությունները, լավ խաղաղապահը, մի գուցե մեջտեղներում է այդ գյուղի արանքներում է, ո՞նց է այս գյուղերում ապրող թուրքի հետ ապրողին կարողանալու ապահովել անվտանգությունը, կամ այդ ով թուրքի հետ 30 տարի պայքարողը իր երեխային, հա մանկա ասակ երեխային պիտի վերցնի, հետ գնա թուրքի հետ ապրելու, նույնիսկ երբ որ խորթային ժամանակներում թուրքի հետ ապրելով բազմաթիվ դեպքեր կան, որ ուղղակի գիշերով հայի երեխային մորթել է թուրքը։ 30 տարի շարունակ ամբողջ ադրբեջանական քարոզչությունը գնացել է, որ հայը ծշնամի է, հայի հետ պետք է հայը վերացնել է, հերոսություն է։ Այո, հիմա Նիկոլ Փաշինյանը եկել է, և չգիտես ինչ նոր հայտնագործություն է արել, որ չէ, թուրքը եւս խաղաղասեր է։ Ես առաջարկ ունեմ Փաշինյանին, ես արդեն 3 օր շարունակ այդ մասին ասում եմ, կոնկրետ իմ ընտանիքը Ստեփանակերտում սեփական տուն էր կառուցում, որը պատերազմի առաջի 10 օրերի ընթացքում մենք շարունակում էինք, մենք չէինք դադարեցրել, մեր տան արդեն ներքին հարդարումն էր։ Եվ ես առաջարկում եմ, ես որ հետ գնացի Ստեփանակերտ, միանշանակ շարունակելու եմ այդ տունը կառուցելը, որտեղ ես իմ հոգում չեմ պարտվել, ես գիտեմ, որ ես հաղթելու եմ, իմ տեսակը, մեր տեսակը, մեր հայ ժողովրդի այն տեսակը, ով գիտի ինչ է հայրենիք, հաղթելու է այդ տեսակը, ճանապարհները լինելու են հաղթելու, միայն թե այդ ճանապարհին պիտի չլինեն այն մարդիկ, ովքեր վաճառել են, և այդ հաղթանակի ճանապարհը մենք հստակ գիտենք ոնց է լինելու։ Ես վերջացնելու եմ տունը, և անձամբ, եթե պարոն Փաշինյանը իր հեռախոսահամարը փոխանցի ինձ, ես կզանգահարեմ վերջացնելու օրը տան ու կառաջարկեմ իր ընտանիքի անդամներով տեղափոխվել համատեղ բնակության, ամենայնդեպս ամենաապահով վայրը այս պահին Ստեփանակերտն է, հենց մեր տան կողքն էլ խաղապահ զորքը տեղակայված է, ամենաանվտանգ տարածքում թող գան, ես իրենց հյուրընկալելու եմ, սիրով պահելու եմ, բայց թող գան ապրեն Ստեփանակերտում, ու հենց իր երեխաները կրթություն ստանան Ստեփանակերտում, ու թող մեր հետ զուգահեռ ծաղկեցնեն Արցախը, ես սիրով հրավիրում եմ։ Երեխաներին ասում եմ, ես ընդեղ եմ, ուրեմն 44 ամսի 9-ին Աննա Հակոբյանին բոլորը տեսել են հրապարական, ինքը եղել է Գորիսում, բայց դեր նկարներ է դնում, ասում է ես ինչ տեղն եմ, ինչ տեղն եմ, հարդարված բան, չգիտեմ, հիմա որտեղ է, դուք Արցախից եք, գիտեք արցախցիները տեսել են, որտեղ է։ Ուրեմն ասեմ, պատերազմի, որպեսզի այնպես չստացվի, ամեն ինչ ավարտվել է, ես նոր սկսել եմ ինչ-որ բաներ խոսել, բոլորը գիտեն, միգուցե եթերից, ես պատերազմական իրավիճակում էի, եթերում չէի կարող խոսել, չկար ուղղակի այդ հնարավորությունը, բայց բոլորին եմ ասել, ուրեմն պատերազմի երևի թե, կոնկրետ օրը չեմ կարող ասել, միգուցե 3-րդ օրն էր, որ Աննա Հակոբյանը եկավ հանդիպելու ազգային ժողովում կին պատգամավորների հետ, բացարձակ իր արտաքին տեսքից չէր երևում, որ ինքը պատերազմական գոտում է, սկսած իր արտաքին տեսքից, հակուկապից վերջացրած, բոլորը տեսել են, ֆոտոները կան կարող են տեսնել, վերհիշել, ովքեր չի հիշում կամ չի տեսել, ինչևէ, այդ օրը ինքը նույնիսկ չհամարձակվեց, երբ որ գնաց ամենագեղեցիկ կահավորված ապաստարանը, ես ինքս առաջարկել եմ, որ գնանք Սարոյան 4 հասցեում գտնվող ապաստանը, որտեղ անմարդ կային, ուղղակի պայմաններ էին, որտեղ կային երեխաներ, բայց իրեն պահողները թույլ չտվեցին, ասելով, որ ապահով չի այնտեղ, այո, ապահով չէր, որտեղ հենց այդ նույն օրը Սմերչով հրթիռակոծվեց այդ տարածքը, բացի այդ անընդհատ անօթաչու սարքերն էին հենց այդ Սարոյան փողոցի վրա թռչում, տիկինը իհարկե իր կյանքը բոլորիս համար երևի թե ամենակարևորն էր քան այնտեղ գտնվողների, սկսած խաղաղ բնակչությունից, ինչևէ ինքը նույնիսկ չեկավ, շատ ինձ համար հետաքրքիր է այն պարագայում, երբ որ արցախցի կինը
նույնիսկ տագնապի ազդանշանի տակ չեր էլ մտնում ապաստարան։ Բայց ինքը ավտոմատով կարծես պատրաստված համազգեստ հակած հա բունկերում 44 օր շարունակ խնդրել աղաչել եմ տեղը ինձ ասեք։ Ես ասելիք ունեմ, այո, Աննա Հակոբյան տեղը, որը միգուցե Արայիկ Հարությունյանը գիտեր, միգուցե գիտեր այն մարդը, ում հետ որ Աննա Հակոբյանը գտնվում էր հենց այդ ապաստարանում, բունկերում, բայց ես առիթ ունեցա լինելու Գորիսի ճանապարհին, այնտեղ կանգնած զինվորականներին հարցրել եմ, որտեղ ես տեսա մեքենաները Աննա Հակոբյանի, որ անցնում էր, հարց տվեցի, ասին այո, ինքը ամեն օր Ստեփանակերտ Գորիս ճանապարհին է, բայց ես հիմա արդեն ամեն ինչ իրենցից տեսնելուց հետո մտածում եմ, որ միգուցե դատարկ այդ մեքենաները ուղղակի գնում գայցային, որ ցույց տային, որ ինքը այդ տարածքում է։ Ընթացքը, հա, կուզենայի նկարագրենք, ինչ զարգացումներ, ինչ ընթացք ստացավ եւ ինչպես էր իրեն պահում նախագահ Արայիկ Հարությունյանը եւ ինչու այդպես էլ չհանդիպեց նախագահներին։ Ուրեմն Արայիկ Հարությունյանը ինչպես որ կար համացանցային նախագահ, այնպես էլ մնաց համացանցային նախագահ Facebook-յան։ Դե բնականաբար Նիկոլի սրտի թեկնածուն այլ կերպ չէր կարող լինել, պիտի նման է լիներ կամ փորձեր նմանակեր։ Դե Արայիկ Հարությունյանը երևի ավելի ճկուն գտնվեց, քան մյուսները, կարողացավ շատ սուրճ խմելը կար, հա, դիրքերում, չգիտեմ ինչ տեղերում, այո, եւ ասեմ, որ առաջի օրերին ինքը այդ նույն ժպիտով գալիս էր նաեւ ազգային ժողով, հավատացեք, մենք եւս փորձում էինք լավատես լինել, ամենից առաջի 3 օրերին մեր մեջ էլ կար այդ հաղթական ոգին, ավելի շատ հակված էինք, որ այո, մեր բանակը ամենակարող է, ես էլի գիտեմ, որ մեր բանակը ամենակարող է, մեր 18 նույն Արայիկ Հարությունյանն ու Նիկոլ Փաշինյանը կասկածում են, նույն 18-20 տարեկան է, նույն են կամավորները, նույն այդ մոբը, նույն աշխարազորը, իրենք ամենազոր են, ես վստահ եմ, որ իրենք ամենակարող են ու կարող էին ամեն ինչ անել ու առ այսօր կարող են անել։ Խնդիրը հետևյալն էր, երբ որ անցավ մի քանի օր, դեռևս լռում էինք, որտեղ մենք ընդդիմություն լինելով հենց առաջի օրը 7:20 պատերազմ սկսվել է, 7:15, մենք ժամը 8-ին հայտարարեցինք, որ այլևս չկա ընդդիմություն, չկա իշխանություն, կա ժողովրդի կուսակցություն, որը համախմբվել է հայրենիքի գաղափարի շուրջ, մենք մեզ սկսեցինք պահել հենց այդ կերպ, որ պետք է զուսպ լինել, պետք է ոչ մի բանի մեջ այլևս չփնտրել որևէ բան, նույնիսկ եթե դու տեսնում ես, չխոսես դրա մասին, իրոք հավատալով, որ կվնասես, եթե տեսնում ես։ Երբ հասկացաք, որ ինչ-որ բան, մի քանի օր անց։ Հադրուտ, մի քանի օր անց։ Մի քանի օր անց։ Ինչ հետաքրքիր է Շուշիի հանձնելը, Հադրուտի հանձնելը, ինչպես է դա տեղի ունեցել եւ ինչպես մատուցվեց, հա, հանրությանը։ Տեսեք, մենք Հադրուտում բազմաթիվ առյուծ տղաներ, ծանոթներ ունեինք, որոնք ապրում են իրենց գերդաստանով, որոնք ունեին մեծ տնտեսություններ, 8-10 երեխայով ապրող ընտանիքներ, որի համար հաստատ իր ընտանիքի տունը, տեղը, այդ առածքը, այդ իր հայրենիքը, իր կեցությունը շատ ավելի կարևոր էին, քան այդ պահին իր կյանքը, իր անձի։ Եվ ես վստահ եմ, որ իրենցից յուրաքանչյուրը իր կյանքը պատրաստ էր զոհելու հանուն իր երեխայի ապագայի։ Այսպիսին էին լուրերը Հադրութից, որ ոչ մեկ չէր հասցնում կռվել։ Եվ ես չեմ հանդիպել, եթե կան, խնդրեմ, թող գան ասեն որևէ Հադրութեցու, որը կասի, որ ինքը ադրբեջանցու կամ թուրքի է տեսել, գոնե հեռվից։ Իսկ հրահանգ եղել հետ եկել։ Անընդհատ, եւ մեզ անընդհատ հրամցում էին, այսպես որ դա զինվորական ստրատեգիա է, որ նահանջելով մենք հետո կարողանալու ենք ուժեր հավաքել եւ հարձակվել։ Ես ընկեր ունեի, որը 16 թվականին ավտոմատով 2 ATS էր խփել։ Իմ այդ ընկերը, ես գիտեմ, որ ինքը մենակ արդեն 100-ից ավել ադրբեջանցի զինվորի հաստատ ավելի ուժեղ էր, քան նրանք, բայց իմ ընկերը չհասավ նույնիսկ այդ պատերազմական գոտի, ճանապարհին արդեն նույն ATS-ով այդ օրը հենց լուր եղավ, որ 200 հոգի արդեն ATS-ից վարվել են ու զոհվել։ Չէ, չեմ ակնարկում։ Այ հրապարակայինս այն է, որ ոչ մեկ չկարողացավ փաստորեն նաև ապահովել այստեղից գնացողներին դեպի պատերազմ։ Եվ շատ շատերը ուղղակի չհասան այդ պատերազմին։ Ես հստակ կասեմ, եղել է դեպք, որ զանգել են ինձ հենց Հադրուտ քաղաքից, հենց Հադրուտ քաղաքում տեղակայված մոբից, ու ասել, որ իրենք մոտ 100 հոգի ու չունեն, չկա որևէ մի սպա, եւ այդ 100 հոգին այստեղից տարված էին, Հայաստանից էին, որ գոնե
ինչ որ մի պարագայում իրենց ուղեկցի, աջ հասի գնացեք կամ ձախ։ Եվ հաջորդ իմ հարցը, երբ որ եղել է հանդիպումը Արայիկ Հարությունյանի հետ, առաջի հարցս էտ է եղել, երբ որ ինքը ասեց, որ մոբը փախնում է, աշխարազորը փախնում է, կամավորականները փախնում են, զինվորները փախնում են, խուճապ է, էս է, էն է, էն է, զարմանքից քար կտրած, ասում եմ, իսկ դուք չեք զգում, որ դուք հրամանատարական կազմի խնդիր ունեք, ձեր ասելուց դուրս է գայց, որ ձեր հրամանատարները վախկոտ են, դա մեկ, երկրորդը, որ դուք ուղակի քանակի խնդիր ունեք հրամանատարների, այո, երևի մոտ մեկ շաբաթ հետո, որ ձեր հիմնական խնդիրը, եւ ունեք ոչ պրոֆեսիոնալ նաեւ հրամանատարական կազմ, ձեր ասելուց այդպես է դուրս գալիս, բա այդ դեպքում ինչու են պատերազմը հաղթած գեներալները անգործության մատնված, Վիտալի Բալասանյան, Լևոն Մնացականյան, Արշավիլ Ղարամանյան, Խաչատուրով, Փայտյան, Սեյրան Օհանյանին մոտ մի 10 օր հետո, ահա, եւ նաեւ ճիշտ է, որ տիկինն է հրավիրել դուրս իրենց որթող չմասնակցի, կամ այստեղից Նիկոլ Փաշինյանն է զանգահարել, ասել է, որտեղ առաջին օր ես չգիտեմ, դա թատրոնի տեսարաններ թե ինչ էր, առաջին օրերին Արայիկ Հարությունյանը իբր թե տպավորություն ստեղծեց, ահա բոլորին հավաքել եւ այլն, ես կարող եմ առաջի աղբյուրից հենց ասել, ներկա գտնվածների ասածից, ուրեմն առաջի օրը դա եւս, այո, քանի որ տեսեք առաջի օրերին տպավորությունը այսպիսին էր, որ մենք շատ արագ պիտի այդ պատերազմում հաղթենք, որտեղ Նիկոլը այստեղից դա երևի փոխանցում էր Արայիկին, Արայիկն էլ ներկայացնում էր, իրենք ոչ մեկն էլ չէին տիրապետում իրավիճակին, եւ քանի որ պիտի շատ արագ իրենք հաղթեին, հետեւաբար պետք է դափնեպսակները, դափնին, հա, բաժանեին, եւ պիտի կրողները լինեին Արայիկը եւ Նիկոլը, և հանկարծ այնպես չլիներ, որ մեկ ուրիշն էլ մասնակցություն ունենար, հիմնական նպատակը դա էր, և այդ ճանապարհին նաև իրենք պիտի երևային որպես հերոսներին հարգող միասնականության, այո, և այո, և իրենք այդ հայտնի նկարը արեցին, մենք անունը դրել ենք հայտնի նկար, երբ որ գեներալներին հավաքեցին, այդ հերոսներին հավաքեցին միտեղ, և ուղակի հավաքել էին ֆոտո անելու համար, որևէ մեկին կոնկրետ ստատուս չտրվեց, որևէ մեկին, ասեմ, այդ գեներալների բույլը, պատերազմը հաղթածների բույլը նույնիսկ առաջարկել էին, որ մենք ամեն ինչ պատրաստ ենք անելու, գնանք զինվորի հետ խրամատում քնենք, թող իրենք մեզ տեսնեն, չեկան, չկռվեցի, սուտ, սուտ, ուրեմն ինչ որ մի օր պետք է կանգնելու այդ մարդկանց ճակատին, ասել, որ սուտ է, դուք չեք տիրապետում իրավիճակին, Նիկոլ Փաշինյան, երբ որ դու ասում էիր նախորդներին, դուք չեք իրավիճակին տիրապետում, հիմա մենք ենք ձեզ ասում, չես տիրապետում, չես տիրապետում եք, ամ այդ ամեն ինչը գծագած, ի՞նչ չի տիրապետում, եթե տիրապետում է, ուրեմն ավելի վատ, եթե ինքը տիրապետում է, շատ ավելի վատ, ուրեմն սա սցենար էր, որը գրել էր ինքը, դուք երևի պարզ հիշում եք ֆիլմի այն հատվածը, որ Արայիկ Հարությունյանը Շուշիի հենց Սուրբ Ղազանչեցոտ եկեղեցու մոտ, որ ասում էր, եկեք հասեք, մենք մենակ ենք, իմիջալոց նույն ինքը ասում էր, որ գայս էր ազգային ժողովում մեր հետ հանդիպման, մենք մենակ ենք, բոլորը փախնում են, բոլորը վախենում են, բոլորը այսպես, բոլորը այնպես, եթերում ուրիշ բան էր ասում, Շուշիի հանձնելուց հետո արդեն կանգնեց, և բոլորս էլ այդ հարցը տալիս էինք, որ եթե փախնում են, ունեն հրամ կազմի խնդիր, իսկ հակառակ դեպքում մեր ինֆորմացիան լրիվ այլ է, որ մարդիկ զինվորագրվում են, իրենց չեն բերում, եթե չեն բերում, նորից էլի հրամանատարական կազմի խնդիր կա, միգուցե այդքան հրամանատարներ չկային, միգուցե իրանք էլ էին հասկանում, որ եթե այսքան մարդու բերեն, այնտեղ ուղղակի էլի անմեղ զոհերի քանակը շատանալու է, որովհետև ինչքան էլ ցավոտ լինի, ինչքան էլ ցավոտ լինի, Աննան հասավ իր ասածին, այն իր հայտնի արտահայտությանը, որ ձեր երեխաները զոհվել են հանուն ոչնչի, բայց մոտ 2 օր առաջ Նիկոլը իր այդ ուղիղ եթերներից մեկի ժամանակ ասեց այսպիսի մի վտանգավոր արտահայտություն, հատկապես դիմում էր զոհվածների ընտանիքներին, որ ձեր երեխաները չեն զոհվել, զոհվել են հանուն են բանի, որպիսի Արցախում ցեղասպանություն չլիներ, այսինքն ինքը ուղիղ տեքստով ասում է, որ ձեր երեխան զոհվել է, որպիսի արցախցին ապրի, դուք պատկերացնում եք միանշանը, բացի դրան բնորոշ է, դա Լևոն Տեր-Պետրոսյանը բերեց, եւ եթե հայկական ժամանակը դուք բացեք, դա բանթելի նման գնում է, ինքը շարունակում է առ այսօր, եւ երբ որ ես այսօր խոսում եմ արցախցիների հետ, ես միանշանակ կարող եմ վստահ ասել մեծամասնության անունից,
Թե ինչ փոքրամասնություն կվերադառնա Արցախ, ես այս պահին չեմ կարող ասել։ Ես ես վստահեցնում եմ, որ գոնե Հայաստանում կա, չգիտեմ, 3% թե 5%, դա Նիկոլ Փաշտյանին չի հաջողվելու, դրա դեմն առնելն է, որտեղ դա որևէ մեկին չի հաջողվել, ինչ որ Լևոն Տեր-Պետրոսյան կդնի, ով ուզում է լինի հայաստանցի արցախցի, այդ կարծեմ ես 30 տարին արդեն ապացուցվել է, որ այդպես պիտի չլինի։ Նախագահներին ինչու չընդունեց, եւ հաջորդ հարցը, հիմա ինչ է տիրում կարճա խնդրում եմ, ինչու չընդունեց նախագահներին, ինչ դերակատարում ունեն ընդհանրապես այդ նախագահները արցախցիների համար, եւ լավ, ես արդեն պատասխանեմ, ասեմ։ Ուրեմն, տեսեք, բազմիցս դիմել են Արայիկ Հարությունյանին, դեռևս պատերազմի օրերին, Արցախի առաջին նախագահը Ռոբերտ Քոչարյանը, երկրորդ նախագահը Արկադի Ղուկասյանը եւ երրորդ նախագահը Բակո Սահակյանը։ Հիմա հարց Արայիկին պետք է տանք, ինչու չէր ընդունում։ Եվ երևի չէր ընդունում, որովհետեւ խնդիր ուներ կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Կարծում եմ։ Վստահ եմ։ Ինչ ուներ, ասելիք չուներ երևի, թե ինչ պիտի ասեր, կամ ոչ, ես էլի չեմ հավատում, որ Արայիկ Հարությունյանը այնքան մեծ դերակատարություն ունի, կամ ինքը այնքան ուժեղ է, ինքը ընդամենը տնտեսագետ է, ինքը ոչ ռազմական, ոչ քաղաքական գործիչ է, ինքը շատ լավ կարա ասֆալտ տանի, որոշի որտեղ ոնց զարգացնի տնտեսությունը, ոչ ավել, ես այսօր արդեն առավել քան վստահ եմ այդ մասին ասում, բայց իրեն ուղղակի այստեղից հրահանգ կար, որը արվում է առ այսօր։ Հիմա էլ Արայիկ Հարությունյանը անում է այն, ինչ իրեն այստեղից թելադրում է Նիկոլը։ Եվ Արայիկ Հարությունյանը միանշանակ չհանդիպեց իրենց ծրագրերի ներխանգարելու։ Ռոբերտ Քոչարյանը իհարկե հայրենիքի պաշտպանելուն, հող հանձնելուն էր խանգարելու։ Էլ ուրիշ ինչին պիտի խանգարեր։ Գոնե ամսի 10-ին մենք բոլորս ականատես եղանք, թե Ռոբերտ Քոչարյանը եթե լիներ Արայիկ Հարությունյանի մոտ, ինչին էր խանգարելու, խանգարելու էր հող հանձնելու։ Շատ լավ, հիմա ինչ է կատարվում Արցախում, ճիշտ է, որ Արայիկ Հարությունյանին հաջողվել է ոչ գեներալից հետին համոզել, որ եկեք իմ կողքը կանգնեք, իսկ պաշտպանեք, թե չէ կգա Սամվել Բաբայանը, այս Սամվել Բաբայանը միշտ վախեցնում է, եւ հիմա գեներալից հետ էլ, այսպես ասած, միամիտ է, թե ինչի հավատում է դրան, եւ էլի պաշտպանում են Արայիկ Հարությունյան, միայն թե Սամվել Բաբայանը չգա։ Ուրեմն, եթե կան մարդիկ, ովքեր պաշտպանում են Արայիկ Հարությունյանը, ուրեմն պաշտպանում են իշխ իրենց սեփական շահի։ Այն մարդիկ, ովքեր այսօր Արայիկ Հարությունյանի կողքը չեն, ուրեմն իրենք դեմ են Նիկոլի վարած, այսպես ասած, չակերտավոր քաղաքականությունը, որտեղ ինքը որևէ քաղաքականություն չի էլ վարել բացի հայրենիք հանձնելուց, և իրենք այսօր պայքարում են, այն մարդիկ, ովքեր այս երկուսի կողքը չեն, պայքարում են իշխա հայրենիքի, ինչ-որ մի բան փրկելու, ինչ-որ մի բան վերականգնելու, և այսօր միանշանակ տեղ չունեն այս աշխարհի, Հայաստան աշխարհի և Արցախ աշխարհի վրա ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ Արայիկ Հարությունյանը, պիտի գան այն մարդիկ, ովքեր ի վիճակի են վարելու, իհարկե կան, իհարկե կան բազմաթիվ այսօր հայրենասեր մարդիկ կան, մենք ունենք, եկեք ոչ մեկ չմոռանա, մենք ունենք ճգնաժամային նախագահ, որը մի անգամ արդեն ապացուցել է, որ ինքը ի վիճակի է փրկելու և Հայաստանը, և Արցախը, խոսքս Ռոբերտ Քոչարյանի մասին է։ Մենք ունենք Արցախում Վիտալի Բալասանյան, որը իր կենսագրությամբ, իր ողջ կյանքով ապացուցել է, որ ինքը Արցախից դուրս կյանք չունի ու չի ապրելու Արցախից դուրս, ու ինքը պայքարելու է մինչև կրակի վերջին փամփուշտը, ու Արցախում պետք էր լինել, այո, ու այսօր էլ պիտի լինի այն մարդը, ով հասկանում է ռազմական գործից և քաղաքականությունից։ Ես միշտ լավատես եմ, ես միշտ հավատում եմ, որ լինելու է, այո, ի վերջո մի օր չարագործները ուղղակի թող չպատժվեն, իսեր Աստծո, ես չգիտեմ այդ պատիժի ինձ ձևով է լինելու, թող ուղղակի կորչեն մեր աչքից։ Շնորհակալություն, այսօր իմ հյուրն Արցախի ազգային ժողովի պատգամավոր Արթարություն խմբակցությունից Մետաքսե Հակոբյան, շնորհակալություն։